Չին սիրելիս, Աստծո օրհնությունը լինի քեզ հետ։ Սիրելիներս, լավ լուր ունեմ ձեզ համար, շուտով սկսում ենք չորրորդ ֆիլմի նկարահանումը։ Ես կխնդրեմ քեզանից, որ մաքսիմալ տարածես այս տեսահոլովակը եւ աղոթես մեզ համար, որովհետեւ սա հզոր մի պրոյեկտ է, շատ բարդ պրոյեկտ է։ Առաջի անգամ կյանքիս մեջ հանդիպել եմ մի այսպիսի բարդ պրոյեկտի։ Իրական ես չգիտեմ սա ոնց ենք անելու, բայց հավատում եմ, որ Տերը եւ հնարավորություններ կտա, եւ տեխնիկա, եւ մարդկանց, եւ սա կիրականացնենք։ Այն ինչ որ մենք ունենք հիմա, նախնականի համար սկսելու շատ լավ է, բայց շարունակությունն ու ավարտ տալու համար չենք կարող։ Դրա համար, սիրելիս, ես խնդրելու եմ քեզ քո աջակցությունը, քո աղոթքները մեր նկարահանումների համար, եւ մենք ուզում ենք անենք դրամահավաք։ Դու պետք ես ինձ ֆիլմի շարունակությունը, երկրորդ հատվածն ենք ուզում նկարահանենք, երկրաշարժի մասին, այնտեղ լինելու է մեր դժվար օրերի մասին եւ լինելու է մեր ներկա ժամանակների մասին, թե ինչպես Աստծո ձեռքը եղել մեր ազգի վրա եւ ինչպես է Աստված շատ մարդկանց կյանքերում հրաշք արել։ Եւ ես հավատում եմ, որ այս ֆիլմը լինելու է հզոր ավետարանչական ֆիլմ, ու այս ֆիլմը շատերի կյանքում բացահայտելու է Աստծուն, որ իրական Աստված նա սիրող է, նա փրկող է, եւ իրական Աստված նա հնարավորություն ամեն անգամ փնտրում մարդու կյանքում ինչ-որ բան փոխելու։ Սիրելիներս, ես այստեղ թողելու եմ հաշվեհամարներ Հայաստանի եւ Ռուսաստանի։ Եւ եթե կան մարդիկ, ովքեր որ մեզ հետևում են Եվրոպայից կամ Ամերիկայից եւ նույնպես ուզում են իրանց զոհաբերությունն ու ներդրումը, նվիրատվություն անել այս ֆիլմի նկարահանման համար, մենք միայն ուրախ կլինենք։ Եւ ես թողում եմ այստեղ հեռախոսահամար, որի միջոցով կարելի է կապնվել ինձ հետ, եւ այսօր շատ մարդիկ կան, որ խավարում են, եւ իրականում սա նույնպես ավետարանի մի նոր ձև է եւ ավետարանի մի ձեռք է, որ հասնում է մարդկանց կյանքերին, ու իրականում ես քեզ շնորհակալ կլինեմ քո մեծ սիրո, քո աջակցության, քո աղոթքների եւ քո ֆինանսների համար։ Թող Աստծո օրհնությունը լինի քեզ հետ։ Գիտես, ամեն բան սկսում է փոքր բաներից, եւ փոքր բաները դառնում են մեծ բաներ։ Անպայման չի, դու սպասես, ասես, այ երբ որ իմ մոտ կլինի այսպիսի մեծ գումար, նոր կարող եմ։ Սիրելիս, դու կարող ես անգամ քո մի փոքրիկ ներդրում անել այդ ամենի մեջ, եւ երբ որ ամբոխը հավաքվում է մարդկանց, ինչ որ բան ուզում անի, այնտեղ ծնվում է մեծ բաներ։ Թող Աստծո օրհնությունը լինի քեզ։